Առջևում տարվա ամենաընտանեկան տոնն է, իսկ մենք դիմավորելու ենք այն առանց հայրիկի։ Բացի այն, որ պապան չի վերադառնալու խոպանից, այլ նաև փող չի ուղարկել, որ նորմալ սեղան գցենք։ Բայց մենք չենք հանձնվում և չենք պատրաստվում Նոր տարին դիմավորել առանց պապայի։ Սիրելի հետևորդներ, եթե ձեր մեջ կան մարդիկ, ովքեր պատրաստ են դառնալ մեր հայրը, մենք ձեզ սիրով սպասում ենք։ Համեցեք։ Հայտերի համար գրեք մեր ընտանեկան էլեկտրոնային հասցեին՝ անտերընտանիք@mail.ru։ Մենք շատ հարմար ընտանիք ենք յուրաքանչյուր պապայի համար։ Շատ քիչ ենք ծախսում, կարելի ասել մալալիտրաժ ենք։ Օրինակ, Մարին ընդամենը 1000 դրամով գնում է ինստիտուտ ու հետ է գալի։ Ասեմ ավելին, մեր մաման դիպրիդ է և ընդհանրապես փող չի ծախսում։ Զանգահարեք մեզ մինչև ամանոր և ջուր բերող աղջիկ և չստեր տանող տղան կստանաք անվճար։ Երեխեք, էս ի՞նչ եք անում։ Լայվով նոր պապա ենք ման գալիս։ Դրա կարիքը չկա։ Ես ձեզ համար ընենց պապա եմ գտել, ով ոչ միայն մեզ մենակ չի թողնի, այլ կպաշտպանի բոլոր վտանգներից։ Բարև ձեզ։ Ես արդեն տանն եմ։ Կա՞ մեկը, որ կարա հոշոտի ինձ։ Վարդանյանները։